Նոյեմբերի 25-ին գիշերվաժամը 2:40-ի սահմաններում Գեղարքունիքի մարզի պարեկները Հայրավանք բնակավայրի տարածքում ստուգման նպատակով կանգնեցրել են Կոտայքի մարզի Նուրնուս գյուղի բնակիչ 36-ամյա տղամարդու Վարաս Ջիպը։ Ստուգման ընթացքում պարեկները նստատեղի վրա նկատել են որսորդական հրացան ու փամփուշտներ։ Վարորդը հրացանի համար ներկայացրել է համապատասխան փաստաթղթեր։ Այնուհետև պարեկները նկատել են, որ հետևի նստատեղը խախտված է։ Վարորդը նստատեղի տակից հանել է կարաբին տիպի զենք, մասամբ ընթերնելի գրառմամբ։ Մեքենան տեղափոխվել է Գավառի բաժնի պահպանվող հատուկ տարածք, իսկ վարորդը կազմված պասատխտերի հետ ներկայացվել Գեղարքունիքի մարզային քնչական վարչություն։ Հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։